Ավագ ուրբաթը Հիսուս Քրիստոսի չարչարանքների, խաչելության, մահվան ու թաղման հիշատակի օրն է։ Եկեղեցիներում առավոտյան կատարվում է ժամերգություն և խաչելության կարգ։ Ընթերցում են Փրկչի երկրային կյանքի վերջին ժամերը ներկայացնող ավետարանական հատվածներ, իսկ երեկոյան կատարվում է թաղման կարգ։ Ուրբաթ երեկոյան խորհրդաբար Քրիստոսի գերեզմանն ենք մենք պատրաստում, ծաղիկներով, այսպես շատ գեղեցիկ պատրաստված, և նաև թաղման թափոր է կատարվում և ուրեմն հիշատակում ենք թաղման կարգ։ Խորհրդանշական գերեզմանը կտեղադրվի եկեղեցում։ Տեր Խորենը հավատացյալներին հորդորում է հաղորդակից լինել եկեղեցական արարողակարգերին և արժևորել Տիրոջ կյանքի կարևոր իրողությունները։ Երբ որ մենք արժևորում ենք, որ Աստված մեզ հավիտենական կյանք շնորհեց, մեղքի և մահվան իշխանությունից ազատեց, ժառանգորդ դարձրեց երկնքի արքայության, շատ կարևոր է, որ մենք էլ ընդառաջ գնանք, ինչպես ինքնաքննությամբ, ինքնազղջմամբ, ապաշխարությամբ։ Վաղը, ավագ շաբաթ, երեկոյան մատուցվելու է ճրագալույցի պատարագ և տրվելու է Քրիստոսի հարության ավետիսը։ Լուիզա Սուքիասյան, Հայերփի Միքայելյան, Ժամը լրատվական։